այդ այսօր մենք տեղնացում պատժամատում։ Այդ դրաման է մասը ցանգարում եք իրար։ Ամեն ինչ կչես նա։ Տրեյք հետ։ Կարող ասեն որ կլինեն, չեմ էլ կարող ասել որ չես։ Պաշինյան դուք այնուր հեռուստացույցների եւ կենցաղային տեխնիկայի հայկական տրենդը հաջողություն ունենա, մենք ամեն ինչով աջակցենք, որ տեղի ունենա Շիրակի մարզում նոր տեքստիլ գործարանի բացման մասնակցենք եւ տեքստիլ ոլորտում շատ ակտուալ աշխատություն կա։ Միջալուտ երբ որ ասում են, էլի հարց են տալիս, ասում են՝ «Բա ուր է քաղաքական փայտիկը»։ Քաղաքական փայտիկն այն է, որ մշակույթի շուկայում աննախադեպ մեծ ակտիվություն է, եւ միանշանակ է, որ այսպես շարունակվելու պարագայում մեր մոտ շինարարության նոր վերելք եւ այդ վերելքը արդեն կա, եւ տեքստիլ ոլորտում արտադրության արդյունաբերության ոլորտում, եւ երբ որ մենք հանքարդյունաբերությունը կբերենք պատշաճ ստանդարտների եւ ընդունելի ձեւերով կգործի հանքարդյունաբերությունը, մեր տնտեսությունն իսկապես հեղափոխական ունի։ Այսինքն դա է ձեր ասած տնտեսական հեղափոխությունը։ Իմ տնտեսական հեղափոխությունը ամենակարևոր կոմպոնենտը այն է, որ Հայաստանի քաղաքացիների համար բացված են տնտեսական գործունեության ընդարձակ հնարավորություններ, եւ մեր կոչը, մեր ուղերձայինը, մեր հայրենակիցները անպայման այդ հնարավորություններից օգտվում են։ Ինչպես խոշոր ներդրողներ, այնպես էլ փոքր եւ միջին ձեր ներեցել են, այնպես էլ միկրոբիզնեսով զբաղվողներ, տեսեք, մենք մյուս տարի կընդունենք, երբ հասցնենք ընտրություններից հետո կընդունենք հարցային նոր օրենսդրությունը, եւ այդ օրենսդրությամբ ըստ էության եւ միկրոբիզնեսի համար, եւ փոքր եւ միջին բիզնեսի համար, եւ խոշոր բիզնեսի համար կստեղծենք նոր արդար համասար պայմաններ, եւ մենք նրանց քաջալերում ենք, որպեսզի աշխատեն։ Մենք ասում ենք՝ հարստացեք եւ հարստացեք։ Պետք չէ մենք չենք քաջալերելու ապտակությունը Հայաստանը, մենք մեր քաղաքացիներին քաջալերելու ենք, որպեսզի իրենք հուսահատության, քերչության, դատապարտվածության այդ զգացումը հաղթահարեն, եւ մենք չկա աշխարհում այդպիսի մի խնդիր, որ ուժերի աշխատանքի չի կարող որևէ հարցը առաջացնել։ Եվ հետեւաբար բոլոր հարցերի լուծման մեր մեթոդը աշխատանքն է, բոլոր հարցերի լուծման հարցում մենք բոլորին կոչ ենք անում հույս դնել աշխատանքի վրա, հույս դնել անհատական ջանքի վրա, որտեղ մենք հավատում ենք, որ մեր ժողովուրդը ունի բացառիկ տաղանդ, եւ այդ բացառիկ տաղանդը իրացնելու համար ստեղծելու ենք հավասար համակարգ։ Եվ այսօր արդեն ստեղծել։ Ո՞վ ասում։ Ո՞վ ձեզ ասել։ Ես արման մնացած մեկ դեպքից ինֆորմացիա։ Ես չեմ ներողություն, ներողություն, ես չեմ ողնում ասել։ Եկա մտահարցը, որ իշավ։ Ապա ներքև պայ։ Սուպեր ներքև պայ։ Հաստատավար բարձրանալու։ Պուլիսին մեկ դիտ 206,000 մարդու աշխատավար մենք արդեն բարձացրել ենք։ Տարբեր նաև պետական հիմնարկներում բանի արդյունավետության բարձրացման արդյունքում աշխատավարձերի բարձրացումը այսօր արդեն տեղի ունենում։ Օրինակ 2 օր առաջ ինձ այդ բնապահպանության նախարարը զեկուցեց, որ օրինակ հատուկ պահպանվող տարածքներում արդյունավետության բարձրացման արդյունքում անտառապահների եւ պահպանությամբ զբաղվող անձնակազմի աշխատավարձը 30-ից 50% արդենից ավելացել է։ Ասում եք, թոշակները չեն ավելացել, 85,000 մարդու թոշակներ եւ նպաստներ ավելանում։ Եվ 2019 թվականին այդ փոփոխությունների արդյունքում մենք օրենքը հնարավորինս արագ կընդունենք, այլևս մենք աղքատության գտիչ ներքև թոշակառու եւ նպաստառու չենք ունենա։
Այսինքն մենք միջև հիմա այդ մարդկանց թոշակ եւ նպաստ տալիս էին, ի ինքներս իմանալով, որ այդ մարդկանց նպաստը եւ թոշակը չի հերիքվելու, որ իրենց առաջից նվազագույն սննդամթերք մերք է պահել, նույնիսկ առաջարի։ Իսկ մենք այս տարի միանգամից 85,000 մարդու թոշակը 10,000 դրամով բարձրացնում ենք։ Եվ մենք այս process-ը շարունակվելու, այդ թվում պետական հիմնարկներ, պետական